Խոսեմ։ Բարև։ Մենք բոլորս էլ ունենում ենք տարբեր տեսակի վախեր։ Օրինակ, բոլորս էլ վախենում ենք հիվանդանալ, մահանալ, վախենում ենք ցավից, մթությունից, բայց սովորաբար մեր վախի պատճառը հասկանալի է։ Սակայն լինում են դեպքեր, երբ մեր վախի պատճառը լինում է բացարձակապես չհիմնավորված, նույնիսկ աբսուրդային։ Նման օրինակ վախերը կոչվում է ֆոբիաներ։ Ֆոբիան հունարեն բառ է, ինչը նշանակում է ահ։ Երկյուղ։ Հայտնի են ֆոբիաների մոտ 300 տեսակներ։ 300 ֆոբիա կա։ Դու լվերջ չես լսել։ Բնականաբար այդ մեծ քանակությամբ ֆոբիաները դասակարգման կարիք ունեին, ինչ եւ արեց ռուս հոգեբան եւ հոգեբույժ Բորիս Կարվասարսկին։ Նա վերցրեց այդ ֆոբիաները եւ բաժանեց 8 խմբերի։ Կարող եմ ժպտալով խոսալ։ Առաջին խումբ։ Առաջին խմբի ֆոբիաները կապված են տարածության հանդեպ վախի հետ։ Դրանցից են օրինակ կլաուստրաֆոբիան կամ վախը փակ տարածությունից եւ դրա հակադիր տարբերակը՝ ագորաֆոբիան, վախը բաց տարածությունից։ Իդեպ կլաուստրաֆոբիան համարվում է բոլոր 8 խմբերի ամենատարածված ֆոբիաներից մեկը։ Կլաուստրաֆոբիայով են տարապում այնպիսի աստղեր, ինչպիսիք են Միշել Ֆայֆերը, Նաոմի Ոտսը եւ Ումա Թուրմանը։ Իդեպ Ումա Թուրմանը ստիպված է եղել հաղթահարել իր տարածության փակ տարածության հանդեպ վախը Kill Bill կամ Spanel Bill-ին ֆիլմի նկարահանումների ժամանակ, քանի որ ըստ սցենարի դերասանուհուն հուղարկավորում են ողջ հուղարկավորում են, թաղում են նույն բանն է։ Okay, երկրորդ խումբն են կազմում, եկեք ուրիշ ձև խոսեմ։ Երկրորդ խմբում են գտնվում սոցիոֆոբիաները, կամ այլ կերպ ասած այն վախերը, որոնք կապված են հանրային կյանքի հետ։ Դրանցից է օրինակ էրիտրոֆոբիան կամ կարմրելու վախը, մարդկա, որ վախենում է կարմրել, եւ դեմոֆոբիան, վախը ամբողից։ Տարօրինակ է, բայց անգամ հայտնի մարդիկ տարապում են սոցիոֆոբիայով՝ Քիմ Բեյսինջերը, Ջիմ Քերին եւ Ռոբերտ Պատինսոնը։ Երրորդ խմբում են գտնվում նոզոֆոբները, կամ այլ կերպ ասած այն մարդիկ, որոնք պարզապես սարսափում են հիվանդանալու մտքից։ Ռուս գրող Վլադիմիր Մայակովսկին պարզապես սարսափում էր այն մտքից, որ որևէ ինֆեկցիոն հիվանդություն ձեռք կբերի։ Այդ իսկ պատճառով նա երբեք ձեռք չէր տալիս դռների բռնակներին, մշտապես ձեռնոցներ էր կրում եւ ամենտեղ իր հետ վերցնում էր յոդ, օճառաման եւ մի քանի մաքուր անձեռոցիկ կամ թաշկինակ։ Նրա պես մարեններից սարսափում էր փոփ երաժշտության արքա Մայքլ Ջեքսոնը եւ անգամ Ադոլֆ Հիտլերը։ Ֆյուրերը պարզապես սարսափում էր հիվանդ մարդկանցից եւ օրվա ընթացքում մի քանի անգամ լոգանքեր ընդունում։ Իսկ ռուս բանաստեղծ Սերգեյ Եսենինը տարապում էր սիֆիլոֆոբիայով, կամ այլ կերպ ասած սիֆիլիսով հիվանդանալու վախով։ Չորրորդ խմբում են գտնվում տանատաֆոբիաները, կամ այլ կերպ ասած մահվան վախերը։ Սրանք առավել վտանգավոր են, քանի որ արտահայտվում են անդադար, անգամ առանց վտանգի աղբյուրի։ Տանատաֆոբիայով տարապող մարդկանց կտրուկ խորհուրդ չի տրվում զբաղվել ինքնաբուժությամբ, քանի որ տանատաֆոբիայի արդյունքում շատ հաճախ ձևավորվում են երկրորդական վախեր, որոնք այս կամ այն կերպ կապված են մահվան հետ։ Օրինակի համար հիվանդը սկսում է վախենալ շիրիմներից, ուրվականներից, մահացած մարդկանցից կամ մահվան այլ խորհրդանիշերից։ Հինգերորդ խմբի ֆոբիաները կապված են սեքսուալ բնույթի տարատեսակ գործողությունների հետ։ Դրանցից օրինակ կոիտոֆոբիան կամ սեռական ակտի վախը, որը հիմնականում հանդիպում է կանանց մոտ։ Վեցերորդ խմբի ֆոբիաները կապված են սեփական անձին կամ մտերիմ մարդկանց վնաս պատճառելու վախի հետ։ Սակայն որոշ հոգեբաններ պնդում են, որ վեցերորդ խմբի ֆոբիաները հանդիսանում են օբսեսիվ կոմպուլսիվ խանգարման տարատեսակ։ Իսկ ինչ է իրենց ներկայացնում օբսեսիվ կոմպուլսիվ խանգարումը։ Մետ կարծում եմ օբսեսիվ կոմպուլսիվ կամ կպչուն սևերուն խանգարումն առաջացնում է ինչեր՝ անցանկալի մտքեր, օբսեսիաներ եւ դրանց հաջորդող ապարդյուն գործողություններ, կոմպուլսիաներ։ Հիվանդին թվում է, որ եթե նա չկատարի այդ գործողությունները, ապա ինչ-որ վատ բան տեղի կունենա։ 7-րդ խմբում են գտնվում կոնտրաստային ֆոբիաները։ Կոնտրաստային ֆոբիա ունեցող մարդիկ անդադար զգում են ներքին տագնապ եւ անհանգստություն։ Հաճախ մարդը կարող է ընկնել կպչուն տպավորությունների ազդեցության տակ, որոնք չեն համապատասխանում իրականության։ Այդ մտքերի հոսքը կարող է չհամապատասխանել մարդու աշխարհայացքին, նորմերի մասին սուբյեկտիվ պատկերացմանը,
կամ հավատքին։ Հաճախ կպչում վախի առարկա են դառնում մտերիմ մարդիկ, երկրի կամ հավատքի խորհրդանիշեր եւ հայտնի դեմքեր։ Կոնտրաստային ֆոբիա ունեցող մարդը կարող է վախենալ օրինակի համար ոչ ցենզուրային արտահայտություն իրեն թույլ տալ այնպիսի շրջապատում, որտեղ դա պարզապես անընդունելի է։ Եվ վերջապես 8-րդ խումբն են կազմում ֆոբոֆոբիաները, կամ այլ կերպ ասած վախի վախերը։ Ֆոբոֆոբիա ունեցող մարդիկ կարող են սարսափել այն մտքից, որ կվախենան, եթե տեսնեն օրինակի համար ձի, մուրճ, սարդ եւ այլն։ Բայց հիմա եկեք մի կողմ թողնենք այս դասակարգումը եւ անցնենք ամենատարօրինակ ֆոբիաների։ Ասեմ, դուք երբևէ վախեցել եք պորտից կամ գոնե պատկերացրել եք, որ դա հնարավոր է։ Պատկերացրեք, որ նման բան իրոք գոյություն ունի եւ այդ վախը կոչվում է ումֆալոֆոբիա։ Կումբունոֆոբիան կամ կոճակների վախը, ինչպես կարող է թվալ, այնքան էլ եզակի հանդիպող ֆոբիա չէ, եւ 75,000 հոգուց գոնե մեկը իրոք վախենում է կոճակներից։ Հիպոպոտոմոստրոսեսկի պեդալոֆոբիան երկար բարերից վախն է։ Եկեք պատկերացնենք, թե ինչպես անոնիմ հիպոպոտոմոստրոսեսկի պեդալոֆոբների ակումբում մարդիկ կարդում են այս անվանումը ու հիստերիայի մեջ են ընկնում։ Հեքսակոյոյ հեքսեկոնտահեքսաֆոբիա։ Ես ես չեմ կարող ասել։ Հեքսակոյոյ հեքսեկոնտահեքսաֆոբիա։ Մի խոսքով սա վախն է 666 թվից։ Դեքստրոֆոբիան հիվանդի աջ կողմում գտնվող առարկաներից վախն է։ Անատիդայ ֆոբիա է կոչվում այն վախը, երբ մարդ կարծում է, թե աշխարի ինչ-որ մի կետում նրան բադիկ է լրտեսում։ Օյկոֆոբիան տան կամ տուն վերադառնալու վախն է։ Աշխատելու կամ որևէ գործողություն կատարելու վախը կոչվում է էրգոֆոբիա։ Բոլորս էլ ինչ-որ չափով էրգոֆոբ ենք։ Նոմոֆոբիան առանց բջջային հեռախոս մնալու վախն է։ Պունկտոմոֆոբիա է կոչվում այն վախը, երբ մարդ սարսափում է ստանալ հաղորդագրություն, որի տեքստի վերջում վերջակետ է դրված։ Իսկ վերջում, եթե դուք իրոք ուզում եք ձերբազատվել ֆոբիայից, ապա պարզապես դադարեք խուսափել վախի առարկայի հետ շփումից։ Չէ՞ որ լավագույն միջոցը վախը հաղթահարելու համար վախի առարկայի հետ առերեսվելն է։ Всё.